Սիրիական պատերազմի 3-րդ տարում 2014 թվականի մարտի 21-ի գիշերը հանկարծակի հարձակման ենթարկվեց թուրք-սիրիական սահմանին գտնվող Քեսափ հայկական գյուղաքաղաքը։ Զինված ահաբեկիչները Քեսափ մտան Թուրքիայի կողմից։ Խուճապահար քեսափցիները գիշերը թողնելով իրենց տները հեռացան Լաթաքիա, ապաստանելով հայկական եկեղեցում և բարեկամների տներում։ Քեսափում մնաց մի քանի տարեց, որոնք հայտնվեցին զինյալների գերության մեջ։ Շուրջ 3 ամիս հետո հայտարարվեց Քեսափի ազատագրման մասին։ Որոշ ժամանակ անց սիրիական բանակը հաղորդեց, որ ականազերծման աշխատանքներն այնտեղ ավարտվել են և քեսափցիները կարող են վերադառնալ իրենց տները։ Վերադարձողների համար տեսարանն անսպասելի էր ու ցնցող։ Բոլորիս ցնցողը տեսնել մեր հայ եկեղեցիների վիճակը։ Այնտեղ 4 եկեղեցի ենք մենք տեսել, 2 առաքելական, հետո 1 ավետարանական և 1 կաթոլիկ, բոլորը հայկական։ Բոլորի գմբետներից խաչը պոկած, կոտրած, գցած, բոլորի դահլիճը ուրեմն պղծած, այրած, փչացրած, պատերին ինչ-որ գրություններ, Ալլահ ակբար, մենք դեռ կվերադառնանք, չգիտեմ, մահ քրիստոնյաներին եւ այլն եւ այլն այսպիսի բաներ։ Որքան ես հասկացա բնակիչների հետ զրուցելիս, այդ խմբի նպատակը նաեւ մեղելա ոչ միայն թալանը, այլ նաեւ ահաբեկել, վախեցնել քրիստոնյաներին, այս դեպքում կոնկրետ հայերին, որ նրանք այստեղ էլ չապրեն։ Կարեն Նազարյանը եկեղեցիների համաշխարհային խորհրդի Մայրաթորում գործող հայաստանյան կլոր սեղանի ղեկավարն է։ Գործընկեր կազմակերպությունների օժանդակությամբ սիրիահայերին օգնություն տրամադրելու, տեղում իրավիճակին ու առաջնահերթ կարիքներին ծանոթանալու համար մեկնել էր Սիրիա, Քեսափ, Դամասկոս, Լաթաքիա, Հոմս։ Նա և Դամասկոսի թեմի առաջնորդ Արմաշ Սրբազանը Լաթաքիայի առաքելական Սուրբ Աստվածածին եկեղեցում են, որտեղ ավելի քան 3 ամիս ապրել են քեսափահայ փախստականները, ավելի քան 400 ընտանիք։ Առաջի հանդիպումս էր փախստականների հետ, սիրահայերի հետ, շատ դժվար էր տեսնել, թե ինչ կյանքով են իրենք ապրել, այս սենյակում քանի մարդ է քնել միանգամից, մահճակալները, չգիտեմ, իրար մեկը մեկից հեռու էր 10-15 սանտիմետր հեռավորության, զուգարանը ինչ պայմաններում էր, լվացարանը և այլն և այլն։ Այսպիսի վիճակում են Քեսափի բոլոր տները։ Ահաբեկիչները եկած ճանապարով տարել են քեսափցիների ամբողջ ունեցվածքը, անգամ դռների ու պատուհանների բռնակները։ Սահմանը սկսվում է ահա այս ձորի մյուս կողմում և, ինչպես երևում է, այստեղ սահմանային հսկողություն չկա։ Սիրիայի և Թուրքիայի միջև ժամանակին պայմանավորվածություն է եղել, որ սահմանի հսկողությունը Թուրքիան իրականացնի։ Այս ներխուժումը Թուրքիայի տարածքից միանշանակ գնահատական ստացավ, օգտվելով առիթից Թուրքիան տեղահանեց հայ բնակչությանը։ Իդեպ Քեսափի բնակչության 80%-ը հայեր են, գյուղապետը ևս հայ է։ Ասինչ որ բադահած է մեր շուգային մեջ, անինչ որ եկան մեր դնդեսականը քանդեցին, խանութները այրեցին, բանտոկները, դուները գողոպեցին, վնասը, այսինքն մտածածին շատ ավելի է։ Այսինչ որ գործված է դարիներու աշխատանք է, 50 դարիներու աշխատանք է, որ մեզի հետ վերատարություն նվազեցուցին մեզի դեպի զերոյին։ Այս մեկը գբանչի դարիներ, այսինքն 50 տարի մարջև, որովհետեւ այսպես օտել եւ այսպես խանութներ, ինչպես որ գրեցենք, գնա այդ դիրոջը վերադառնա ինչպես որ էր նախկինը։ Բայց սպարտ դիրոջը մը որոշ ճապով ընդանիկները սկսան քեսափ վերադառնալ։ Եթե ելան դեպի քեսափ,
բայց ճշմարտաբար ուրախությունը չի մնաց մեր մեջ, որտեվ մեր քանդված տուները իրավ շատ քեշ էր։ Գազի, շիշեր, օջախի, որ ջայ շեփենք, թուր չիգա, բադուհան չիգա, գորդիկ չիգա, հակվելիք չիգա, բայց աստված մեզ ուժա գուդագոր, որ չիմանանք, հազար բարդ կսենք, պիտարնանք և ետ ոտքի պիտի գենանք, հայում իշտ զորավոր է և զորավոր ալ գմնա։ Որոշակի գումար մենք արդեն փոխանցել ենք սրբազանի միջոցով, իրենք կարող են գնալ Լաթաքյա, ուրեմն Լաթաքյան քեսաբից 50 կիլոմետր է, գնալ Լաթաքյա, այնտեղից իրենց ուզածը գնել։ Ես ուրախ եի տեսնել, որ այդ իմաստով քեսաբցիները կազմակերպված են, որովհետև կա շտաբ օգնության կոմիտե, որի ղեկավարը էլի ուրախությամբ ես արձանագրեցի, տեղի քահանան էր, առաքելական եկեղեցու քահանան էր։ Մայրաթորը իր նյութական օժանդակությունը կատարեց քանիցս ընդհանուր Սուրիայի շտաբ օգնության մարմին, որ իր աշխատանքը կատարե ամսական թրությամբ կամ բարբերաբար օգնելով հայ ընտանիքները Սուրիո բոլոր տարածքին։ Կարեկինեք, որ Վեապար Հայրապետի օգնությամբ և անմիջական և անդադրում ուրեմն հետևողությամբ մենք միշտ հետևեցանք օր առ օր, ժամ առ ժամ այս բոլոր ընթացքին օգնության ցերկը մեկնելու այս ժողովրդին։ Բայց մեր օժանդակության հիմնական առանցքը պետք է գազմի և կարևորությունը միդի ալլա առաջին հերթին իրենց վերադառնալու ապահովությունը տալ։ Քեսաբցիները պատրաստ են իրենց տները նորոգել, բայց երբ և ինչպես կնորոգվեն եկեղեցիներն ու վարժարանները, առանց որոնց հայերը չեն պատկերացնում իրենց կյանքը, դժվար է ասել։ Այս օրերին էլ արտակուստ հանգիստ Քեսաբում ժամը 1-2 անգամ լսելի են տարբեր դրամաչափի զենքերից կրակոցներ։ Կարեն Նազարյանի և նկարահանող խմբի պաշտպանությունը հոգում էր սիրիական բանակի լավ զինված պահակային մեքենան։ Բանակը փոքր պահակակետեր է ստեղծել, հնարավոր ներխուժումները կանխելու նպատակով։ Քաղաքի երիտասարդությունը ևս զինված է, սակայն դա պաշտպանվածության երաշխիք չէ, քանի որ ահաբեկիչների քանակը մեծ է եղել։ Գյուղը լքելիս էլ գրություն են թողել, որ վերադառնալու են։ Ի դեպ, Քեսաբը նրանք լքել են կամավոր, ոչ արկադրաբար։ Ստեղ հստակ քաղաքականություն կա, քրիստոնյաների դեմ ուղված, և հայերը այդ քրիստոնյաներից մեկն են, մի խմբերից մեկն են, որոնց դեմ ուղված էր այդ Քեսաբի ակցիան։ Երբ որ մենք Դամասկոսում գիշերեցինք, ես տեսա դռանը փակված մի նկար, որը խոսում էր նրա մասին, որ ես երկու քրիստոնյա եպիսկոպոսներին առևանգել եմ ամիսներ առաջ։ Ես ցնցված էի, երբ որ տեսա, որ ես այդ եպիսկոպոսներից մեկին անձամբ ճանաչում եմ։ Մեկ ուրիշի են հանդիպեցինք այնտեղ, որին այդ ավազակախումբը առևանգել էր, հետները տարել էր Թուրքիա։ Հիմնական հարցը ինչ ա եղել իրենց հետ։ Դարի մուսուլման, այ թե չէ քեզ կսպանենք։ Եվ ասում ա, ես տեսա այնտեղ մեկին, որը ընդունել էր Իսլամը, ընդունել էր էլի հայերից։ Ես ուղղակի չեմ հասկանում, թե քրիստոնյա աշխարհը ինչքան հանգիստ է արձագանքում դրան։ Սա արդեն հոմսն է, հիմնահատակ ավերված, կիսականգուն հաշված շինություններ են մնացել։ Սիրիական բանակը ազատագրել է քաղաքը, սակայն բնակության համար ոչ մի պայման չկա։ Այս քաղաքն անհրաժեշտ է հիմքից կառուցել։ Դամասկոսի թեմի առաջնորդը ուղեկցում է Հոմսի Սուրբ Մեսրոպ հայ առաքելական եկեղեցի։ Այս եկեղեցին և դպրոցը, այս շենքը արդեն ավելի քան 2 տարի է Հոմսի զինյալներու հսկողության դագ էր, և իրենք բռնակրված էին, և շենքի նգուղի բաժինը, որ սրահ էր դպրոցական աշակերտներուն հանդիսության և այլ միջոցառումներուն համար, վերածած էին ուրեմն հիվանդանոցի հադուկ վիրապուժական գործողության սենյակով, հադուկ ընդունարանով, թեղադունով և այլն և այլն։ Իսկ եկեղեցու ուսուցչանոցը վերածած էին աղոթավայրի կամ մզգիթի։ Այս եկեղեցու վերագառուցումը
եւ այս դպրոցին վերապացումը առաջին անհրաժեշտ մարդահրավերն է Դամասկոսի հայոց թեմի եւ մանավանդ ուրեմն Թոմսի հայկաոտին։ Ի հակադրություն Հոմսի, որտեղ կենթանի շունչ չկա, Դամասկոսում փողոցները լի են մարդկանցով ու մեքենաներով։ Այստեղ ճիշտ է, պարբերաբար լսվում են կրակոցներ կամ թնդանոթի ձայներ, բայց ենթակառուցվածքները վնասված չեն, հիմնարկներն ու խանութները բնականոն աշխատում են։ Խիստ տուժած քաղաքներում եկեղեցիների համաշխարհային խորհրդի հայաստանյան կլոր սեղանի ղեկավարը բախվեց մի շարք խնդիրների, որոնք սովորաբար ունենում են պատերազմական երկիր օգնություն առաքողները կամ տրամադրողները։ Օրինակ մի բան, մենք ընտեղ էինք, ես պետք է վճարեմ մեր հյուրանոցի վճարը, հա։ Ինչպես պետք է վճարեմ։ Փոխանցումով իրենք այդ գումարը չեն ընդունում, կրեդիտ քարտերը սիրայում չեն գործում, ուրեմն ես ունեմ կանխիկ գումար, դոլարներ, մենք ուզում ենք այդ դոլարները փոխանակենք, որ վճարենք իրենց։ Ոչ մի տեղ դու այդ գումարը փոխանակել չես կարող։ Բարեբախտաբար մենք այնտեղ ունենք շատ գործին նվիրված եւ աշխատասեր եւ նաեւ հարգանքով եպիսկոպոս առաջնորդ, որը մեզ բոլոր հարցերում շատ օգնեց։ Եթե նա չլիներ, մենք ոչ կարողանայինք որևէ օգնություն տրամադրել, ոչ էլ այս ճամփորդությունը կազմակերպել։ Մեր գյուղի շուտ փուլ գուկա, եթե հավատքիդ էր, վերտու փուլ կա։ Ի բադիվ մեր քեսաբահայության գհայտնեմ, որ շուտով ժողովրդին ճախճախիչ մեծամասնությունը վերադարձած կգտնեք դուք քեսաբի մեջ, որուն հավատքը, հույսը իր սնունդը ստացած է հայ առաքելական եկեղեցին։ Ուզեմ ես իմ շնորհակալությանս եւ ժողովրդին անունով շնորհակալության եւ երախտաբարության խոսք ուղել Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, որ անսնող դարիներուն աներևույթ ձևով իր նպաստը պերավ քեսաբի եւ ընդհանրապես Սուրյո ժողովրդի օգնության եւ վերագանքնումի աշխատանքներում։ Պատերազմի 3 տարիների ընթացքում Մայրաթոր Սուրբ Էջմիածինը աշխարհասփյուռ թեմերով ավելի քան 500,000 $ օգնություն է առաքել Սիրիա, որը շտապօգնության մարմնի միջոցով բաշխվել է պատերազմից տուժած հայերին։ Մայրաթորը եւ եկեղեցիների համաշխարհային խորհրդի հայաստանյան կլոր սեղանը զուգահեռ տարատեսակ օգնություն կազմակերպեցին նաեւ Հայաստանում ապաստանած Սիրիա հայերի համար։ Երկու անգամ հաջողությամբ իրականացվեց իբրև օգնություն տրամադրված քարտերով ցանցային խանութներից գնումներ կատարելու ծրագիրը։ Այժմ բանակցություններ են վարվում դոնոր կազմակերպությունների հետ արդի մասնագիտությունների գծով Սիրիա հայերի ուսուցման ծրագիր սկսելու համար։ Հայաստանում ապաստանած Սիրիա հայերի համար թիվ 1 հիմնախնդիրը շարունակում է մնալ զբաղվածությունը։